Մինչև ել ուր են այդ ածը յա չեմ անմեծ գլխավոր դատախազները նուր են քնած են այդ որ մենք տարին ամիսա քարը սարը քար ենք պատճում հələ թո մի հատ իրանք է իրանք երեք քին այդ այդ մեն պատճում են թո հələ մի հատ սարը քար պատճան նոր մեզի հասկանան մեջ ինչ ա կատարում ոչ խիղճ ունեն ոչ բան ես ինչ են անում իր հետ մարդը ասել ա ես են սպանե ում են սպասում Դուք 5 օր կսպասեք, հա, պատասխանի։ Հիմա աստորեն երջեք մնում դատախազության դիմաց, գնում եք 5 օր հետո նոր կտեսնեք ինչ կպատասխանեն, ըստ այդմ կորոշեք ինչ անեք։ Դարսա 5 օրվա ընթացքում։ Այսինքն վերջնաժամկետը շաբաթ կիրանքի եթե անում ենք, լինում է 4-7, եթե չեմ սխալվում։ Ամեն դեպքում վստահություն ունեք, որ կբավարարվի ձեր պահանջը։ Ես երկրում ոչ մեկի հանդեպ այսօր ես վստահություն չունեմ։ Հելի եմ ասում, եթե մի մարդ հելավ ամբիոնից այդ թուրքը ասավ, ես ձեր երեխեքին սպանել եմ, ու այդ ընթացքում ոչ մի բան չեն անում, ում վստահ եք։ Հարգելի լրագրողներ, ում։ Դուք Արգիշտի Քյարամյանի հետ հանդիպմանը մասնակցել եք։ Մասնակցել եմ։ Եվ ինչու էր այդպիսի վարկ դրսևորում։ Չեմ կարող ասեմ։ Անհարգալից վերաբերմունք, ուրիշ ոչ մի բան։ Ծնողների հանդեպ։ Իսկ ինքը ինչքան գիտեմ, 3 հատ երեխա ունի։ Ինքը ամեն օր իր երեխաներին նայում է, համբյուրում է։ Իսկ մենք սարը քար ենք պատճում։ Դուք պատճառների մասին չհետաքրքրվեցիք, ինչու այդպես տրամադրված զրանը։ Չէ, այդ խոսակցությունցելը մենք դուրս եկանք, այլ ոչ էլ մասնակցեցինք ինչ որ մի բանի։ Այսինքն թաթվել է հանդիպումը։ Հանդիպումը։ Ուրիշ ոչ մի բան։ Սուայքի խոսալու ցերու եմ։ Չեմ սիրում։ Բայց ուղղակի արդեն սրտներից է դուս գալիս խոսք, որ դատեք դրան, ախպեր, թո բերեն, թո ինքը ասի, ես մեղավոր չեմ, Պողոսն է մեղավոր, եթե Պողոսին բռնենք, ի՞նչ ա ուզում այդ մարդը։ Ես այդ Քյարամյանին հարց տվեցի, ասի, դու վստահ ես, որ Նիկոլը մեղավոր չի։ Ասում է, հա, դե ասում եմ, բեր իրան, հարցը քննի, թո ասի, ես մեղավոր չեմ, Պողոսն է մեղավոր, եթե Պողոսին բռնենք, ի՞նչ ես ուզում։ Եթե վստահ ես, որ մեղավոր չի, քիա վախենում, քի՞ չի գալի հարցակնության։ Այդպես վստահեցրել են, որ պետք է հարցակում լինի Փաշինյան։ Հա, հա, հենց Քյարամովը ասավ, Քյարամովը ասեց, որ կբերենք հարցակնության ու վերջ, ու ոչ մի բան չարեցին, ներողություն։